Բարև ձեզ, եթերում լուրերն է, օրվա կարևոր իրադարձությունները նախ համարոտ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պլանավորում է մասնակցել Եվրոպայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հրամանատարության կազմակերպած զորավարժություններին։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Լավրովը և Չավուշօղլուն Անկարայում քննարկել են նաև Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կարգավորման մասին հարցեր։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ընթացիկ տարում պլանավորում է մասնակցել Եվրոպայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հրամանատարության կողմից կազմակերպվող երկու այլ զորավարժությունների՝ Կոսովոյի ուժեր և միաձուլված սուր զորավարժություններին։ Այս մասին ասել է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը Պաշտպան 2023 զորավարժության մասին։ Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարությունը ապրիլի 5-ին նախ հրապարակել էր նաև Հայաստանի անունը ապրիլի 22-ից Եվրոպական 10 երկրներում անցկացվելիք Defender 2023 զորավարժությունների մասնակիցների թվում, ապա խմբագրել հոդվածը հեռացնելով Հայաստանը։ Պենտագոնի կողմից կազմակերպվող Defender զորավարժություններում այս տարի հետխորհրդային երկրներից ներգրավված են միայն Վրաստանը և Մոլդովան։ Ապրիլի 9-ին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը աշխատանքային այցով կգտնվի Թեհրանում, որտեղ հանդիպում կունենա Իրանի Իսլամական Հանրապետության ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի հետ։ Հայաստան-Ադրբեջան միջպետական սահման ՀԱՊ մշտադիտարկման առաքելության հարցի վերաբերյալ հայկական կողմի դիրքորոշումը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի կողմից Մոսկվայում մարտի 20-ին Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարների հանդիպումից հետո կայացած համատեղ ասուլիսի ժամանակ։ Աշխատանքները շարունակվում են։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը 2 օր առաջ հայտարարել էր, թե հայ-ադրբեջանական սահման ՀԱՊ առաքելություն ուղարկելու ժամկետները կախված են Երևանից, գնդակը Երևանի դաշտում է։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել է Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանսկի Ապուրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում շարունակվող հումանիտար ճգնաժամը։ Լեռնային Ղարաբաղում ճգնաժամի հաղթահարման համատեքստում Փաշինյանը կարևորել է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության կողմից հետևողական քայլերի իրականացումը։ Քննարկվել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 21 թվականի հունվարի 11-ի, նոյեմբերի 26-ի և 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների երկկողմ հայտարարությունների իրականացմանը, այդ թվում տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել նաև հայ-ռուսական հարաբերությունների և դրանցում տեղի ունեցող այլ զարգացումների շուրջ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը այսօր Անկարայի նախագահական նստավայրում բանակցություններ է սկսել Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Թուրքական կողմի հետ շփումներում Լավրովը քննարկել է էներգետիկ հարցերը, Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը, հացահատիկի գործարքի իրականացումը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կարգավորման Դամասկոսի և Անկարայի միջև երկխոսության խնդիրները։ Թուրքիան հանդես է գալիս Բաքվի և Երևանի միջև մասշտաբային խաղաղության համաձայնագրի ստորագրման օգտին։ Այս մասին իր ռուս գործընկեր Սերգեյ Լավրովի հետ բանակցությունների արդյունքներով հայտարարել է արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Անկարան աջակցում է Հարավային Կովկասում երկարաժամկետ խաղաղության և կայունությանը ուղղված ջանքերին, ասել է թուրք նախարարը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Անկարայում Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի հետ բանակցություններին հաջորդած մամուլի ասուլիսում անդրադարձել է Հարավային Կովկասում տիրող իրավիճակին։ Իր հերթին Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Մոսկվան կողմ է տարածաշրջանային պետությունների միջև համագործակցության խորացմանը։ Ողջունում ենք մեր աջակցությամբ մեկնարկած հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, տարածաշրջանում տրանսպորտային և կոմունիկացիոն ուղիների ապաշրջափակման և իհարկե Հարավային Կովկասի հետ կոնֆլիկտային վերականգնման գործընթացները։ Ինչպես գիտեք, այս բոլոր հարցերով երկկողմ պայմանավորվածություններ է ձեռք բերվել Հայաստանի-Ադրբեջանի
Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների միջև այդ պայմանավորվածությունները շարունակում են մնալ աշխատանքի շարունակման հիմք։ Լիա, հույս ենք, որ արտատարածաշրջանային գործընկերներից որոշները չեն խանգարի այս գործընթացներին եւ կողմերին կմղեն դեպի այդ պայմանավորվածություններ կողմնորոշմանը, ասել է Լավրովը։ Հայ հեղափոխական Դաշնակցության Կիպրոսի կոմիտեն եւ Դաշնակցության Հայդատի Կիպրոսի հանձնախումբը նկատի ունենալով Լաչինի Միջանցքի փակումը եւ Հայաստանի նկատմամբ ադրբեջանական շարունակական սադրանքները գործակցելով Կիպրահայ համայնքի պետական ներկայացուցիչների հետ, ինչպես նաեւ Արցախի բարեկամների շրջանակի հետ խորհրդարանի քննարկման է ներկայացրել Ադրբեջանի դատապարտող բանաձև։ Ներկայացված բանաձևով քննարկվել է խորհրդարանի Լիա Գումարնիստի ընթացքում եւ միաձայն ընդունվել։ Բանաձևը Ադրբեջանի դատապարտմանը զուգահեռ վերջինիս հորդորում է անմիջապես բացել միջանցքը։ Դաշնակցության հանձնախումբը հավատացած է համազգային ջանքերի միավորմամբ եւ միջազգային հանրության տարբեր շրջանակների աջակցության ապահովմամբ հնարավոր կլինի հաղթահարել թուրք-ադրբեջանական ծավալապաշտական կրտումները եւ աշխարհաքաղաքական մարտահրավերները։ Ստեփանակերտում մի խումբ կանայք երթով շարժվել են դեպի Զարունբախ Շոշ Շոշի ճամփաբաժան կոչվող տարածքը, որը արգելափակված է ադրբեջանցիների կողմից։ Նրանք իրենց հետ կրել են պաստառներ, որոնց վրա հայերենով, ռուսերենով եւ անգլերենով գրված են. Արցախի ինքնորոշումը միակ այլ ընտրանքն է, մենք չենք հանձնվում, կանգնեցրեք չարը, ապահովեք մեր կյանքի իրավունքը։ Միաժամանակ ակցիայի մասնակիցները վանկարկել են ապահովեք մեր ազատ տեղաշարժ վելու իրավունքը, բացեք Լաչինի միջանցքը, Արցախի հայկականությունը այլ ընտրանք չունի։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահները Լեռնային Ղարաբաղից դուրս են բերել Ռուսաստանի Դաշնության 63 քաղաքացու, այդ թվում 6 երեխայի։ Ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ անձնակազմի զինծառայողները Հայաստան են տեղափոխել ավելի վաղ Լեռնային Ղարաբաղի տարածք ժամանած Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, ասված է հաղորդագրության մեջ։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնից ուռուցքային եւ սիրտանոթային համակարգի ծանր հիվանդություններ ունեցող 12 անձ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Ինչպես հաղորդում են Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունից, 9 բուժառու, որոնք պետական պատվերի շրջանակներում ուղեգրվել են Հայաստանի Հանրապետություն բուժում ստանալու համար, ուղեկցողներ հետ վերադարձել են Արցախ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գործող բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժմիավորումում 7 երեխա գտնվում է նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 9 բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել ընդհանուր 276 հիվանդ։ Սոցցանցերի օգտատերերի աչքից չի վրիպել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստում Նիկոլ Փաշինյանի դիմաց ռոպեացույցների դասավորությունը Կապույտ Կարմիր Կանաչ։ Օգտատերերը հիշեցրել են, որ նման հերթականությամբ են դասավորված Ադրբեջանի դրոշի գույները։ Հավանաբար սրանով Նիկոլը ուզում է հասկանալ, որ մեր արդի պատմության ժամանակացույցը թելադրում է Ադրբեջանը, գրել է օգտատերերից մեկը գրառմանակից հրապարակելով մի քանի լուսանկար։ Հայաստանում իշխանություն չկա, այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում նշել է Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղա Մանուկյանը, որը վերջերս է վերադարձել Սյունիքի տեղ համայնքից։ Պարոն Մանուկյան, Տեր գյուղի, այսպես կարծես ադրբեջանցիների տեղակայումից հետո մի քանի օր է անընդհատ իշխանության ներկայացուցիչը նաև Անդրանիկ Քոչյանն ասում է, որ այսօր կասեմ, վաղը կասեմ, թե վերջո ինչ է նշանակում առաջին արերաբուն տեղ ունեցել, ըստաց է, դուք նախ եղել եք տեղում և հիմա ինչ իրավիճակ է ձեր կարծիքով, ինչ որ մի բան ես պտի վրա, նկարագրեմ, որ հասկանաք, որ Հայաստանում իշխանություն չկա։ Նայեք, պայմանավորվել են դիցուք, դեռ հարց է, ինչի հիմա վրա են պայմանավորվել, դա գրավոր պայմանավորվածություն է, բանավոր պայմանավորվածություն է, պայմանավորվել են այս գծով, ադրբեջանցին էստեղ է նստում, սահմանապահը, հայ սահմանապահը էստեղ,
Lakin amen arnavazın mi kiç xel kune çok martı. Yer polis paymana vurvum e. Kan xargeliç kayleri anum e. Vorir sahmana pahner ayış geterum nistel. İnce Katarvel, Azerbaycan sin ekele. Desir estek mart çıka. Ekele ekele arra aç hasele teğ gügi. U akip sahmanin. Gravelov haykakan. Yev tarasner, yev hander, gügatineri unetfaskı. Hima. Sıranit hedo inçnen banakçum. Ուղեղ ունեցող երկիրի ղեկավար լինելու դեպքում այստեղ ապահովական միջոցներ կառնվեին, ադրբեջանցին չէր կարող գալ։ Բոլոր հարցերի պատասխանը այսքան է։ Այդ մարդը, երեք կառավարության նիստին, որ այսքանը համաձայնվել են, այսքանը չեն համաձայնվել։ Մարդը Թուրքիին բերել նստացրել է հայկական տարածքում, հիմա փորձում է ինչ որ հարցերում համաձայնության գա։ Եկ ցավոք սրտի, արդեն 3 տարի է դարափորձում ունենք, որտեղ նստում են, շատ դժվար է լինում հանել։ Այս իշխանությունների դեպքում անհնար է լինում հանել։ Շնորհակալություն։ Իրանցի 4 դիվանագետ, որոնց պաշտոնական Բաքուն անցանկալի անձ է ճանաչել, լքում են երկիրը։ Նախորդին Ադրբեջանի իշխանությունները 48 ժամ էին տվել իրանցի պաշտոնյաներին երկրից հեռանալու համար։ Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչությունը անցանկալի անձ ճանաչված իրանցիների պաշտոնները չի նշում։ Ավելի քան 30 հրթիռ Լիբանանից արձակվել է դեպի Իսրայելի հյուսիս, դրանցից 25-ը որսացել է երկաթե գմբեթը, 5 հրթիռ ընկել է Իսրայելի տարածք և դրանց գտնվելու վայրի մասին տեղեկատվությունը ճշտվում է։ Իսրայելը դրա համար մեղադրել է Պաղեստինյան Համաս շարժմանը, կատարվածը կապելով Երուսաղեմի տաճարի լեռան վրա գտնվող Ալ-Ակսա մզկիթի շուրջ իրավիճակի սրման հետ։ Լիբանանից հրթիռակոծությունը ուղեկցվել է Իսրայելի հարավում գտնվող Գազայի հատվածից հրթիռների արձակմամբ։ Հրեական պետությունում ռազմաքաղաքական կաբինետի հրատապ նիստ է գումարվել։ Կեսգիշերից հետո հարվածներ են հասցվել Գազայի հատվածին, ապա Լիբանանին։ Նշենք, որ իրավիճակը տարածաշրջանում սրվել է շաբաթվա կեսերին, հրեական Պասեքի, Տոնի Նախորեին և մուսուլմանների Սուրբ Ռամադան ամսվա գագաթնակետին։ Չորեքշաբթի գիշեր Իսրայելի անվտանգության ուժերը մտել են Երուսաղեմի տաճարի լեռան վրա գտնվող Ալ-Ակսա մզկիթի տարածք, բացատրելով, որ տասնյակ դիմակավորված երիտասարդներ արգելափակվել են այնտեղ և սկսել անկարգությունների կոչանել։ Տասնյակ պաղեստինցիներ վիրավորվել են իսրայելցի ուժային գործողությունների արդյունքում, հարյուրավորները ձերբակալվել են։ Արաբական աշխարհում դա միանշանակ ընկալվել է որպես սրբավայրի վրա կատարված հարձակման փորձ։ Միացյալ Նահանգների իշխանությունները կարծում են, որ Շվեդիան ՆԱՏՕ-ի անդամ կդառնա մինչև Հյուսիս Ատլանտյան Դաշինքի երկրների գագաթնաժողովը, որը կանցկացվի Վիլնյուսում հուլիսի 11-ից 12-ը։ Այս մասին ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Ես համոզված եմ, որ դա տեղի կունենա և դա տեղի կունենա շուտով։ Ես ակնկալում եմ, որ դա տեղի կունենա մինչև հուլիսին Վիլնյուսում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը, ասել է Բլինքենը։ Նա հիշեցրել է, որ Հունգարիան և Թուրքիան դեռ չեն վավերացրել Շվեդիայի դիմումը։ Նրա խոսքով թուրքական իշխանությունները օրինական շահեր ունեն, սակայն Ֆինլանդիայի հետ նրանք արդեն հաջողությամբ աշխատել են։ Թուրքիայի իշխանությունները մի շարք բողոքներ ունեն Շվեդիայի դեմ, այդ թվում ենթադրյալ ահաբեկիչներին արտահանձնելու մերժումը։ Ապրիլին Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը կայցելի Շվեդիա քննարկելու Դաշինքին միանալու ծրագրերը։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը առաջարկել է Ուկրաինայում ապրիլի 9-ից կաթոլիկների և ուղափառների համար զատկի տոնի ժամանակ երկշաբաթյա զինադադար հաստատել։ Հաջորդ շաբաթ կաթոլիկական զատկի շաբաթն է, իսկ հետո ուղափառ զատկի շաբաթը։ Ի պատիվ դրա Հռոմի Պապը առաջարկում է, որ Ուկրաինայի հատուկ ռազմական գործողության գոտում երկու շաբաթով դադարեցնեն բոլոր ռազմական գործողությունները կաթոլիկ և ուղափառ զատկի շաբաթների արդիվ։ Կաթոլիկ եկեղեցին այս տարի զատիկը նշում է ամենամոտ կիրակի օրը ապրիլի 9-ին։ Ուղափառ քրիստոնյաները նշում են այն մեկ շաբաթ անց ապրիլի 16-ին։ Իսկ այսօր Հայաստանում ապրիլի 7-ին Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ը այդ օրը հրճակել է որպես մայրերի և մայրության բերկրանքին սպասող կանանց օրհնության օր։ Ապրիլի 7-ին բոլոր եկեղեցիներում Սուրբ Պատարագ է մատուցվում և մայրության բերկրանքին սպասող կանանց օրհնության կարգ է կատարվում։ Ավետման տոնի արդիվ այս տարի Սուրբ Պատարագ չի մատուցվի, քանի
կարևոր տոնը համընկել է ավակ ուրբաթի հետ։ Այսօր Հիսուս Քրիստոսի չարչարանքների խաչելության, մահվան և թաղման հիշատակի օրն է։ Այսօր մեկնարկել է շախմատի համաշխարհային թագի մրցախաղը, որում կհանդիպեն ռուս Յան Նեպոմնյանչին և չինացի գրոսմայստեր Դինգ Լիրենը։ Խաղերի սկիզբը Երևանի ժամանակով 13-ին է, այսօր տեղի է ունեցել բացման արարողությունը, իսկ շախմատիստները առաջին պարտիան կանցկացնեն ապրիլի 9-ին։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումների մեր առցանց հարթակներում, կհանդիպենք։